մեկ փոքրիկ փոս, անբնական փոքրիկ հողարկավորության համար, երկու փոքրիկ դագաղներ, անտրամաբանական փոքրիկ մահվան համար, եղբայրներ են, նրանց նույն հողում են ամփոփելու, որ միասին լինեն, ինչպես միասին ապրեցին իրենց կարճ կյանքը, որին պատերազմ էր բաժին հասել, ու միասին էլ դարձան այդ չարիքի զոհը։ Մասիս քաղաքի գերեզմանատանը հուղարկավորեցին սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի Սառնախպյուր գյուղում սպանված 8-ամյա Նվեր և 10-ամյա Միքայել Ղազարյաններին։ Նրանց ուսուցչուհին է պատմում այդ եղերական օրվա մասին։ Փոքր դպրոց սպահում էի, ատամներով սպահում էի, 6 աշակերտով դպրոց էի պահում։ Ասում էի, մինչև վերջին աշակերտը ես պետք է դպրոց սպահեմ, որ զանգ ուժեղ խփեք, երեխեք, թուրքը լսի, ինչքան ուժեղ, այնքան ավելի լավ, թող ընդեղ պոստում խլանա։ Հպարտությամբ էի ասում, որ ունեմ 6 աշակերտ, ամեն դասարանում մեկը կամ երկուսը։ Այդ օրը բայց 6 աշակերտից ուղարկեցի տուն, կարծես ամեն ինչ պետք է լավ լիներ։ Կրակոցներ չկային երկու։ Կրակոցներ առավոտից կար, ես դպրոցում նույնիսկ չլսեցի, ժամը 11-ի մոտ կրակոցներ կար, ես նույնիսկ չլսեցի, մենք ենքան էինք տարված երեխաներով մեր դասապրոցեսով, որ քամին էլ խանգարում էր, ես չէի լսում, բայց կրակոցները պոստերի վրա էին, մեր գյուղը պոստերը շատ մոտ էին, հետո իմացա ծնողներից շատերն էլ գյուղում չէին, բայց որ ուղարկեցի տուն, այնքան որ ամենքին պետք է մեկը նայեր, բայց անհանգիստ էի։ Ինչպես է տեղի ունեցել երեխաները։ Տեղի ունեցել այդ երեխաները, որ գնացին տուն, այդ օրն էլ ուրախությամբ ասում էին, հենց հետ մտա դպրոց, ասում էին, ընկեր Միրզոյան, ճանապարհները բացվել են, գիտեք, մտքումս ասում է երեխեք ջան, որ Աղդամի ճանապարհը բացվել է, ինչ լավ բան պետք է սպասենք, ասում էին, մամաները շոկոլադ են բերելու, ձեզ էլ ենք տալու, ասում եմ, լավ կլինի, հետո արդեն գնացին տուն, ես էլ չէ բարձրացա տուն, կրակոցները նենց հանկարծակի ուժ եղացան, որ և հայրենիք, պատահել էր այն, որ խաղաղ բնակիչները, երեխաներ, մեծեր հավաքվել էին, որ իբր թե պետք այդ տեղանքը ապահով էր, պատսպարվեին, բայց թշնամին ոչ մի բանի չի նայում, թե անոթաչու սարքով էր, թե ինչով էր, չգիտեմ, գցեցին երեխաների մեջ, ու այդ պահին միայն իրանց մոտ այդ օրը գյուղում 3 թե 4 տղամարդ էին, համայնքի ղեկավարներ իրենց մոտ այդ ներքևի թաղում, սաղել երեխաներ, սաղ ծնողները շատերը քաղաքում էին, Ստեփանակերտ էին գնացել, մենք վերևի թաղինք, ցաղից միջև իջանք, տեսնենք ինչ էր կատարվում, այդ պահին ամուսինս և մի գյուղացի մոտիկացան, տեսնեն հավաքվածները որտեղ են հավաքվել, որտեղ են պատսպարվել, իբր թե տեսան արդեն սաղ վիրավորված, միգուցե արդեն մահացած, խփեցին իմ ամուսինս էլ, այդ համագյուղացիներ իրանք էլ տեղ վիրավորվեցին, ի վիճակի չէին արդեն ոչ մի բանով օգնելու, պաստորին էին մի մեքենա, թե մոտեցել են նրանք, դե երևի վերևից էին խփել, թե չգիտեմ, բայց թե մոտիկից են վերևից են խփել, երևի, չգիտեմ, այնուհետև մենք դուրս եկանք, ես խնդրում էի, որ պատահում էի, խնդրում էի, որ օգնեն, կապ չկար, օգնություն չկար, գյուղից շատերը, հենց նոր էլ գնացի մեկ, այ աստված իմ, Դավիթի ուղարկավորության էլ իմ աշակերտն է, սաղ աշխարը մեղավ էր, ավելուխ ուռան էլ էլ, համքարոլ էլ, համքոր, ամեն խողով է կենքախըլ, ող թող պատասխանդան։ Արդեն տևական ժամանակ մահը հետապնդում է մեզ, այսպես խոսեց թաղման ծիսակարգն իրականացնող հոգևորականը, ոչ մի այլ բան չէ ցեղասպանությունը, եթե ոչ հենց սա, այս անտրամաբանական մահերը, նրա խոսքն ուղղված էր Աստծուն, բայց նաև աշխարհին, միջազգային հանրությանը, մարդկությանը, սա ցեղասպանություն է, ասաց նա։ Եվ սա իրապես ցեղասպանություն է, մտածված էթնիկ զտում է մեզ մեր հայրենիքից վտարելու համար։
Հանձինս, ի մասնավորի մեր այս երկու հրեշտակ բալիկների, մենք պիտի հրավիրենք բոլոր պատկան մարմինների, միջազգային կառույցների ուշադրությունը, որ սա այս երեխաների մահը հենց ցեղասպանության խոսում փաստն ու հանգամանքն է։ Ցեղասպանություն այլ կերպ չի լինում, եթե ոչ այսպես, որի առջև հիմա մենք կանգնած ենք։ Ցեղասպանությունը շարունակվում է, ցեղասպանում են մի ազգ կանխամտածված կերպով, մտածված կերպով և զրկում են իրեն իր հայրենիքից։ Հետևաբար պիտի իլուր աշխարհի բարձրաձայնենք, պահանջենք, որպեսզի բոլորը իրենց ուժը, իրենց հնարավորությունը ներդնեն կանխելու համար, որպեսզի մնացյալ ազգերին, ովքեր իրենց բաժին ասած հայրենիքում ապրում են այս պահին, չսպառնային վտանգը, որը որ կախված է հայ ազգի գլխին։ Ուրեմն, սիրելի քույրեր և եղբայրներ, որքան էլ որ ցավը մեծ է, որքան էլ որ մխիթարական խոսք այս պահին չեն կարող ասել, պիտի խնդրեմ, որպեսզի տրամադրվենք աղոթքի, ամենաբարձրյալ Աստծո օգնականությունը խնդրենք մեր ազգի համար, Արցախ աշխարհի համար, և աղոթենք, խնդրենք, որպեսզի Տերը իր հավիտենական բնակարաններում բնակեցնի այ մեր երկու եղբայրների, մեր սիրելի զավակների լույս հոգիները։ Մեկ ազգի համար անգամ տանել այս ցավը ծանր է, մեկ ընտանիքի համար սա անտանելի է ուղղակի, բայց այս ցավը բոլորինն է իրականում, քանի որ այս երեխաները ցեղասպանության զոհեր են։ Մի վախեցեք նրանցից, ովքեր ձեր մարմինն են սպանում, այլ վախեցեք նրանցից, ովքեր ձեր հոգին են սպանում։ Քրիստոսի այս բառերն ասաց, հոգևորականն ու մխիթարության այլ խոսքեր նա չգտավ։ Այս մահերը անգամ մխիթարության խոսքեր չեն բխեցնում, պապանցվում է մեր լեզուն ասաց։ Պապանձվում ենք, այս անեզեր, անդիմադրելի, ցավի և ողբերգության առջև։ Շաքե Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Մասիսից։